Timur can. Ուրեմն արչեվում ընդդեմ եմ մարտիկին։ Արչեվում ուրեմն ոստիկանական զորքեր են։ Կարմիր բերետներով են այս անգամ։ Որոնք չգիտեմ ինչ գործառույթ ունեն իրականացնելու անկեղծորեն ասած։ Բայց մեր խնդիրն է որևէ ձևով կոնֆլիկտ չունենալ, եթե որևէ մեկը նստայ է մեր մեջ ահագին ներդրված մարդիկ կան, որ հենց այդ կոնֆլիկտը ստեղծեն։ Ասում եմ, սա ոստիկանության համար էլ եմ ասում, ու եթերով էլ եմ ասում։ Եթե որևէ մեկը որևէ ձևով շիշ կամ որևէ այլ բան կամ կբորբոքվի, կհարցակվի եւ այլն կանի, ուրեմն իրենց մարդն է։ Հստակ իրենց մարդն է ուրեմն, որ բերել դրել են այս խաղաղ մարդկանց մեջ, որպեսզի խառնեն իրար ամեն ինչ։ Հետևաբար ես ձեզ շատ եմ խնդրում, շատ խաղաղ, շատ հանգիստ հետևում եք բոլոր այն քայլերին, որոնք մենք անում ենք։ Պետք եղավ մեքենայով էլ կգնանք, պետք եղավ ոտքով կգնանք, ինչ որ կուզենք այն էլ կանենք։ Ուրեմն վերստին կրկնում եմ, որևէ մեկը եթե կամ գոռաց, կամ ճչաց, կամ աղաղակեց, կամ ինչ որ մի բան արեց, գործողություն, ինքնա ինչ եք ասում, պրովոկացիա, ինքնաստեղծ սադրեց, շիշը պրտեց, կամ հայհոյանք տվեց, ինչ որ բան եթե արեց, ուրեմն իշխանությունների կողմից ներդրված մարդ է։ Ինչ որ միջադեպ արեց, չէ դիմացը ասում եմ, ոստիկանական զորքեր կան, ես նախապես զգուշացնում եմ եւ հայտարարում եմ, որ այսպես է։ Տեսնում եք ոնց են խառնվել իրար։ Էդվարդ